Բարև ձեզ, շարունակում ենք աշխատանքը ուղիղ եթերում։ Յուրաքանչյուր կես ժամը մեկ ամենաթարմ, ամենահավաստի եւ ամենահրատապ տեղեկատվությունը կարող եք ստանալ առաջին լրատվականի եթերում։ Մենք աշխատում ենք 12 ժամ առավոտյան ժամը 10-ից մինչեւ երեկոյան ժամը 10-ը։ Եղեք տեղեկացված վերջին լուրերը, իմացեք առաջինը եւ չմոռանաք բաժանորդագրվել ինչպես YouTube-յան մեր ալիքին, այնպես էլ հետեւել մեզ սոցիալական ցանցերում։ Իսկ այժմ կներկայացնեմ լուրերի թողարկումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ, ցավակցություն եւ զորակցություն հայտնել երկրի հարավ-արևելյան շրջանում հուշկու երկրաշարժի հետևանքով բազմաթիվ զոհերի կապակցությամբ։ Փաշինյանը հայտնել է, թե Հայաստանը փրկարարներ է ուղարկում Թուրքիա։ Էրդողանը վարչապետին շնորհակալություն է հայտնել զորակցության համար եւ նշել, որ Թուրքիայի կառավարությունը բարձր է գնահատում Հայաստանի աջակցությունը ու կարեւորելով այդ քայլը նաեւ երկրի երկու երկրների հետագա երկխոսության խորացման տեսանկյունից։ Թուրքագետների Մինասյանի հետ եւ նա հիշեցրեց մի կարեւոր փաստ, որ 1999 թվականին Հայաստանը եւս օգնություններ առաջարկել Թուրքիայի երկրաշարժի վերաբերյալ եւ Թուրքիան անժամանակ չէր ընդունել այդ օգնությունը, այնպես որ սա երբեւս քաղաքական ակցիա կարող ենք եւ ժեստ գնահատել։ Հայաստանի ներքին գործերի նախարարությունից տեղեկացել են, որ Որոնոյ փրկարարական աշխատանքների մասնակցել համար Հայաստանից Սիրիա մեկնել 29, իսկ Թուրքիա 27 փրկարար։ Նշեմ նաև, որ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Սիրիայի նախագահ Բաշար Ալ-Ասադի հետ, նշել, որ Հայաստանը պատրաստ է աջակցել Սիրիային զորավիգ լինելու երկրաշարժից տուժած բնակչության ծանր կենսական պայմանները թեթևացնելու եւ աղետի հետևանքները վերացնելու հարցում։ Ասադը շնորհակալություն է հայտնել զորակցության համար եւ նշել, որ իրենց համար այս պահին առաջնային խնդիրը կապված է սննդի հետ։ Հայաստանը որպես առաջնահերթություն Սիրիա կուղարկի սնունդ, ինչպես նաեւ այլ տեսակի օգնություն։ Ներկայացնենք Թուրքիայում երկրաշարժի հետևանքով զոհերի թիվը, այն հասել է 7108-ի, վիրավորներին 40910-ի, Սիրիայում ավերիչ երկրաշարժների զոհերի թիվը հասել է 1932-ի, վիրավորվել է 4000-ից ավելի մարդ։ Որոնողա փրկարարական աշխատանքները դեռևս շարունակվում են։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը երկրաշարժից տուժած 10 նահանգներում 3 ամիս ժամկետով արտակարգ իրավիճակ է հայտարարել։ Լրագրող Արիս Նալջի փոխանցումով Թուրքիայի Իսքենդերուն քաղաքում 3 հայ շարունակում են մնալ փլատակներում՝ Արմիկ Բալաքյանից, Մեսրոբ Բալաքյանից եւ Թշխուն Բալաքյանից դեռևս լուրջ չկա։ Թուրքիայում տեղ ունեցած երկրաշարժի հետևանքով նշենք, որ զոհվել է Թուրքիայում ապրող հայ երաժիշտ ու դահար Ստեփան Եփրեմյանի եղբայրը Սամվելը։ Այս մասին իր Facebook-յան էջում գրել է Տիգրանակերտում ապրող երաժիշտ Ուդի Երվանդը։ Նշենք, որ Թուրքիայի կենտրոնական հատվածում 4.6 մագնիտուդով երկրաշարժ է գրանցվել։ Եվրոպական միջերկրածովյան սեյսմոլոգիական կենտրոնը հայտնում է, թե երկրաշարժը գրանցվել է այսօր Երևանի ժամանակով ժամը 8:52-ի սահմաններում Քահրամանմարաշ քաղաքից 58 կիլոմետր հյուսիս-արևմուտք։ Ելիսեյան պալատը հաղորդագրություն է տարածել փետրվարի 6-ին նախագահ Էմանուել Մակրոնի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցի վերաբերյալ, նշել, թե Ֆրանսիայի նախագահը հաստատել է իր լիակատար հավատարմությունը Հայաստանի անվտանգությանը, առաջնահերթություն համարելով ադրբեջանցիների կողմից Լեռնային Ղարաբաղի համար կենսական նշանակություն ունեցող ճանապարհի շրջափակման վերացումը։ Մակրոնը նաև ասել է, որ իր համար առաջնային դեկտեմբերի 12-ից արգելափակված Լաչինի միջանցքով ազատ տեղաշարժի վերականգնումն է, ասվում է հաղորդագրության մեջ։ Իսկ Արարատ Միրզոյանը հայտարարել է, թե բանակցային գործընթացը կանգ չի առել, թեև Հայաստանը հնարավոր չգտավ մասնակցելու դեկտեմբերի 23-ին Մոսկվայում պլանավորված հանդիպմանը Լաչինի միջանցքի Ապորինի բլոկադայի հանգամանքներից ելնելով։ Խորվաթիայի արտգործնախարարի հետ ասուլիսում Միրզոյանը նշել է, թե մոտ 10 օր առաջ ստացել են Ադրբեջանի պատասխանը եւ այժմ քննարկում են այն, որից հետո հանդես կգան մեկնաբանություններով։ Արտգործնախարարը նշել է, թե որոշակի հարմար պահի կգործակցեն հետաձգված հանդիպումը։ Արտգործնախարարը նաև ասել է, թե Մոսկվայի հետ կան որոշ անհամաձայնություններ, ընդ որում հրապարակային, այդ թվում հապկի դերակատարման, քաղաքական գնահատականների կամ դրանց բացակայության հետ կապված։ Դրանք ճգնաժամ անվանել են, երևի թե չափազանց ուռճացված կլինի, մենք մշտապես կապի մեջ ենք մեր ռուսաստանյան գործընկերների հետ, քննարկում ենք բազմահարց օրակարգի բոլոր հարցերը, ասել է Միրզոյանը։
Իսկ մինչ այդ Ռուսաստանից այլ ազդակներ են գալիս, Ռուսաստանի արտգործնախարարության միջազգային կազմակերպությունների բաժնի տնօրեն Պյոտր Իլիչևը հայտարարել է, թե միավորված ազգերի կազմակերպության խաղաղապահներ Ղարաբաղ ուղարկելու գաղափարը դժվար թե իրատեսական է։ Նա նաև նշել է, որ տարածաշրջանում խաղաղության և անվտանգության վերականգնման խնդիրը արդյունավետորեն լուծվում է ռուսական խաղաղապահ զորակազմի կողմից։ Մինչ ռուսական խաղապահ զորակազմը արդյունավետ լուծում է Լաչինի խնդիրը, Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ Լաչինի միջանցքով Հայաստան է տեղափոխվել ևս 17 անձ, այդ մասին ասել է Կարմիր Խաչի հայաստանյան գրասենյակի հաղորդակցման և կանխարգելման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Շրջափակման հետևանքով Արցախում 90-95% նվազել է ընդհանուր շինարարության ծավալը։ Այս մասին Armenpress-ին հայտնել է Արցախի քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը։ Նրա խոսքով շինարարությունը ընդհանուր առմամբ դադարեցվել է հաշվի առնելով շինանյութերի պակասը։ Նախատեսված էր 2022 թվականի տարեվերջին շահագործման հանձնել 300 նոր բնակելի տուն։ Չնչին աշխատանքներ են մնացել, սակայն համապատասխան շինանյութերը, ինչպես նաև դիզվառելիքը, չեն բավականացնում, որպեսզի գործը ավարտին հասցվի։ Արցախի շրջափակումը ոչ միայն մարդասիրական, այլև նրա ժողովրդի անհատական և հավաքական իրավունքների ոտնահարման խնդիր է։ Արցախի արտգործնախարար Սերգեյ Ղազարյանը Արցախ պրեսին տված հարցազրույցում նշել է, թե միջազգային հանրությունը պետք է շրջափակումը դիտարկի նաև ոչ թե որպես մեկուսացված գործողություն, այլ որպես Արցախի ժողովրդի դեմ Ադրբեջանի կողմից ձեռնարկվող լայնածավալ և համակարգված հարձակումների և արցախահայության իրավունքների ոտնահարման հերթական դրվագ։ Ըստ Ղազարյանի, Ադրբեջանի իշխանությունները շրջափակման միջոցով իրականացնում են Արցախի էթնիկ զտման իրենց քաղաքականությունը։ Հրապարակ թերթը ուշագրավ տեղեկությունները հրապարակել, նշել, որ մոտ 10 օր առաջ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը մեկնել է Ռուսաստան Արցախի հետ կապված Մոսկվայի դիրքորոշումը և քաղաքականությունը ճշտելու համար, և որ 3-4 օր առաջ նա վերադարձել է Արցախ, իսկ նրանից հետո Մոսկվայի մեկնել նաև պետնախարար Ռուբեն Վարդանյանը։ Միացյալ Նահանգների կոնգրեսի անդամ Ադեմ Շիֆը Թվիթերում լուսանկար է հրապարակել, նշել, թե Միացյալ Նահանգներում Արցախի մշտական ներկայացուցիչ Ռոբերտ Ավետիսյանի հետ Կապիտոլիումում հանդիպել է ներկայացուցիչների պալատի նախկին նախագահ Նենսի Փելոսիի հետ։ Ավետիսյանը որպես հրավիրյալ մասնակցել է կոնգրեսի երկու պալատների համատեղ նիստին, որտեղ նաև ելույթ է ունեցել նախագահ Ջո Բայդենը։ Տեղափոխվենք Հայաստան ազգային ժողով, որտեղ այս պահին քննում են Արմեն Չարչյանին անձեռն մխելությունից զրկելու միջնորդագիրը։ Գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի խոսքով Չարչյանը ցուցմունք է տվել, որ հաց բերողի հիվանդությունը ծանր չէ և չի խոչընդոտում պատիժը կրելուն։ Խորհրդարանը արդեն այսօր լսել է Սեյրան Օհանյանի վերաբերյալ 3 միջնորդությունները, քիչ անց կանալու է քվեարկություն։ Իսկ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Facebook-ի իր էջում հայտնել է, որ հանդիպել է մարտական և ոչ մարտական պայմաններում զոհված զինծառայողների ծնողների հետ։ Ծնողների հետ զրույցի մանրամասները հրապարակային չեն, գրել է Սիմոնյանը։ Բարձրագույն դատական խորհրդի կողմից առաջարկված օրենսդրական փոփոխությունների արդյունքում լիազորությունները կասեցված 6 դատավորներ այսօրվանից դադարել են պաշտոնավարել։ Նրանք են Արա Կուբանյանը, Գևորգ Նարինյանը, Բորիս Բախշյանը, Ալբերտ Պետրոսյանը, Դավիթ Գրիգորյանը և Արուսյակ Ալեքսանյանը։ Վերնշված օրենսդրական փոփոխության համաձայն այսուհետ 1 ամսից ավելի լիազորությունները կասեցված դատավորների փոխարեն հնարավոր կլինի կատարել նոր նշանակումներ։ Քաղաքաշինության և տեխնիկական ու հրդեհային անվտանգության տեսչական մարմնի որոշմամբ թույլատրվել է Մալայզիա տոնավաճարի գործունեությունը։ Նշվում է, թե կարգադրումը նշված մյուս խախտումները վերացվել են մասամբ և ներկայումս տնօրինության կողմից դրանց վերացման ուղղությամբ կատարվում են մեծածավալ և ինտենսիվ աշխատանքներ։ Ինչ կներկայացնեմ տարածաշրջանային նորությունները, եւս մեկ անգամ հիշեցնեմ բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին եւ միանալ բազմահազարանոց հետեւորդների մեր բանակին սոցիալական ցանցերում, լինել տեղեկացված եւ եկեք միասին պայքարենք թշնամական նարատիվների դեմ։
Տարածաշրջանային լուրերը սկսենք Թուրքիայից։ Օբսերվեր Բարբերականը հոդվածը հրապարակել նշել, թե Թուրքիան զգալի ազդեցություն ունի Եվրոպայի, Ասիայի եւ Մերձավոր Արևելքի խաչմերուկի վրա, սակայն ավելի ագրեսիվ, ավտորիտար եւ պարակտող քաղաքականությունը, որ երկրի ներսում եւ արտասահմանում երկու տասնամյակ վարում է նրա խոլերիկ սուլթանախագահ, շրջել է վաղեմի պատկերացումները։ Թուրքիայի հուսալիության եւ օգտակարության որպես արևմտյան վստահելի դաշնակցի վերջը գրեթե եկել է գրել է սյունակագիր Սայմոն Թիզդոլը։ Նրա գնահատմամբ Թուրքիայի ղեկավարը գործընկերության պատրվակով դավաճանում է արևմուտքի շահերին։ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին հանդիպել է Հարավային Կովկասում եւ Վրաստանում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Ժնևի միջազգային բանակցությունների համանախագահ Տոյվո Կլարի հետ եւ քննարկել են տարածաշրջանի ու աշխարհի անվտանգության միջավայրը եւ մարտահրավերները։ Հերթական անգամ ընդգծվեց Վրաստանի հաջող միջնորդությունը, որի արդյունքում Ադրբեջանն ազատ արձակեց հայ ռազմագերիներին, իսկ դրա դիմաց Հայաստանը ադրբեջանական կողմին հանձնեց ականապատ տարածքների քարտեզները, նշված է հաղորդագրության մեջ։ Ղարիբաշվիլին պատրաստակամություն է հայտնել շարունակել միջնորդի դերը հարևան երկրների միջև տարածաշրջանում խաղաղություն եւ կայունություն ապահովելու համար։ Իսկ Ադրբեջանի արտգործնախարարությունը հայտնել է, թե առաջարկները, որոնց մասին ասել է Արարատ Միրզյանը, Ադրբեջանը ներկայացրել է ոչ թե օրերը, այլ 15 օր առաջ։ Հայկական կողմը կրկին մանիպուլյացիաներ է անում խաղաղության պայմանագրի բանակցային գործընթացի հետ կապված եւ ներկայացնելով իրեն որպես կառուցողական կողմ փորձում է մոլորության մեջ գցել միջազգային հանրությունը, նշել է ԱԳՆ-խոսնակ Այհան Հաջիզադեն։ Նրա խոսքով հայկական կողմն է խախտելով խաղաղության պայմանագրի շուրջ բանակցային գործընթացի համաձայնեցված ընթացքը անցյալ տարվա դեկտեմբերին հրաժարվել բանակցություններից, սակայն այժմ խաղաղ համաձայնագրի շուրջ բանակցություններին վերադառնալու փոխարեն արեստական խոչընդոտներ է ստեղծում գործընթացի համար։ Իրանի զինված ուժերը տեսանյութ են հեռարձակել ռազմական կործանիչների ստորգետնյա բազայից, ցուցադրելով թունելներով բազայից դուրս եկող կործանիչներ եւ այնտեղ պահվող հրթիռներ։ Իրանի բանակի գլխավոր հրամանատար գեներալ-մայոր Աբդոլլահրեայմ Մուսավին ասել է. «Մեր թշնամիները, որոնք սովորաբար սխալ տեղեկություններ ունեն, երբեմն պետք է տեսնեն, թե ինչ ենք մենք ընդունակ, դա կօգնի խաղաղություն պահպանել աշխարհում եւ տարածաշրջանում»,» ասել է Աբդոլլահրեայմ Մուսավին։ Իսկ Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանին բարձր է գնահատել Ռուսաստանի հետ հարաբերությունների ընդլայնումը տարբեր ոլորտներում։ Շամխանին նշենք ժամանել է Մոսկվա, մասնակցելու տարածաշրջանային անվտանգության շուրջ երկխոսության 5-րդ նստաշրջանին, որը նվիրված է Աֆղանստանում տիրող իրավիճակին։ Ժամանելուն պես նա հայտնել է, որ Իրանի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները ամենատարբեր ոլորտներում՝ ներառյալ տնտեսությունը, պաշտպանությունը, անվտանգությունը, գիտական եւ առևտրային կապերը, արմատապես զարգանում են։ Միջազգային լրահոսը մեկ շնչով. Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունը վիճակագրություն է հրապարակել 2022 թվականին Ռուսաստանի քաղաքացիություն ստանալու եւ հրաժարվելու վերաբերյալ։ Անցած տարի Ռուսաստանի քաղաքացիություն է ստացել 297,000 Ուկրաինայի քաղաքացի։ Այս ցուցանիշով երկրորդ տեղում է Տաջիկստանը 174,000, որին հաջորդում են Հայաստանը 45,000, Ղազախստանը 42,000, Ուզբեկստանը 27,000 եւ Ադրբեջանը 23,000։ Մոսկվայում Միացյալ Նահանգների դեսպանատանը Ռուսաստանի Դաշնության ներքին գործերին միջամտությունը դադարեցնելու պահանջով նոտա է փոխանցվել։ Տասի փոխանցմամբ Ռուսաստանի արտգործնախարարությունը նորանշանակ դեսպան Լինթրեյսից պահանջել է դադարեցնել դիվանագիտական առաքելության կարգավիճակին անհամատեղելի գործողությունները, թե ինչ գործողություններ են, չեն մանրամասնվում։ Եվրամիությունը ակտիվ օժանդակություն է ցուցաբերում լրատվամիջոցներին, որոնց Ռուսաստանում հայտարարել են օտարերկրյա գործակալներ, ասել է Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ «Ես չեմ կարող մանրամասնել դետալները, բայց հավատացեք, հենց մենք ենք նրանց գործնականում օգնում. Չեմ կարող ասել կոնկրետ ինչպես ենք օգնում, քանի որ այդպիսով վատ ծառայություն մատուցած կլինեմ այդ լրատվամիջոցներին», ասել է Բորելը։ Ըստ տարբեր գնահատականների 2022 թվականին Հյուսիսային Կորեայի իշխանությունների հետ կապված հաքերները գողացել են 630 միլիոնից ավելի, մինչև 1 միլիարդ դոլարի վիրտուալ ակտիվներ եւ կիբերարժույթներ։
Մակի հատուկ զեկույցում նշվում է, թե 2022 թվականը ռեկորդային տարի էր Հյուսիսային Կորեայի կողմից վիրտուալ ակտիվների գողության համար։ Ըստ փաստաթղթի, Հյուսիսային Կորեայից կիբերհանցագործությունների կիրառած մեթոդները վերջին 1 տարում դարձել են ավելի բարդ, դժվարացնելով գողացված միջոցների հետագծումը։ Տեղափոխվենք Ուկրաինա եւ ներկայացնենք ինչ է կատարվում Ուկրաինայում եւ Ուկրաինայի շուրջ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը կոնգրեսին ուղղված իր ամենամյա ուղերձում ասել է, որ Ուկրաինայում պատերազմը դարի փորձություն է Միացյալ Նահանգների եւ ամբողջ աշխարհի համար։ Բայդենը նաեւ ընդգծել է, որ Վաշինգտոնը միասնական է Կիևին աջակցելու հարցում եւ պատրաստ է շարունակել այն այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ է։ Մենք ձեզ հետ կլինենք այնքան ժամանակ, որքան անհրաժեշտ լինի, ասել է նա, դիմելով Ուկրաինայի դեսպան Մարկարովային, որը որպես պատվավոր հյուր ներկա է ուղերձի ներկայացմանը։ Իսկ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարության ռազմական հետախուզությունը իր ամենամյա զեկույցում նշում է, որ ռուս զինվորականները փորձում են վերսկսել հարձակողական գործողությունները դեռ հունվարի սկզբից։ Զեկույցի հեղինակները նշում են, որ ռուսական ուժերին հաջողվում է շաբաթական ընդամենը մի քանի 100 մետր գրավել։ Դա գրեթե անկասկած պայմանավորված է նրանով, որ Ռուսաստանում այժմ զինամթերքի և մանևրային ստորաբաժանումների պակաս կա, որոնք անհրաժեշտ են հաջող հարձակման համար։ Ըստ բրիտանական հետախուզության, քիչ հավանական է, որ առաջիկայում Ռուսաստանը կարողանա ուժեր հավաքել, որոնք անհրաժեշտ են պատերազմի ընթացքի վրա էական ազդեցություն ունենալու համար։ Եվ եւս մեկ կարևոր իրադարձություն Ուկրաինայի հետ կապված, Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին այսօր կժամանի Մեծ Բրիտանիա, ինչը կլինի նրա առաջին այց անցյալ տարի Ռուսաստանի կողմից Ուկրաինա ներխուժումից հետո, եւ նա կհանդիպի վարչապետ Ռիշի Սունակի հետ, ինչպես նաեւ ելույթ կունենա խորհրդարանում։ Ուկրաինայում ռազմական դրությունը եւ ընդհանուր զորահավաքը երկարացվել են եւս 90 օրով։ Այդ մասին հայտնել է Գերագույն Ռադայի պատգամավոր Յարոսլավ Ժելեզնյակը։ Նա ասել է, որ ուկրաինական խորհրդարանը վավերացրել է համապատասխան օրենքի նախագծերը, որոնցով ռազմական դրությունը եւ ընդհանուր զորահավաքը երկարաձգվել են եւս 3 ամսով։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 134,200 ռուս զինվորին, ոչնչացվել է 3,259 տանկ, 6,471 զրահամեքենա, 2,233 հրետանային համակարգ, համազարկային կրակի 461 հակաօդային պաշտպանության 227 համակարգեր, 294 ինքնաթիռ և 284 ուղաթիռ։ Եվ վերջում ներկայացնենք մարզական լուրերը։ Ռուսաստանցի թենիսիստ Կարեն Խաչանովը չի մասնակցի Նիդերլանդների Ռոտերդամ քաղաքում անցկացվելիք մրցաշարին, որին նա հայտավորված էր։
Ռոտերդամի մրցաշարի մրցանակային հիմնադրամը 2 միլիոն եվրո է հիշեցնենք։ 26-ամյա հայ մարզիկի չմասնակցելու պատճառը չի նշվում։ Հունվարին Ավստրալիայի բաց առաջնության կիսաեզրափակչում հույն Ստեֆանոս Ցիցիպասին պարտվելուց հետո Կարեն Խաչանովը դեռ կորտ դուրս չի եկել։ Իսկ վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը Facebook-ում գրել է, թե Հայաստանը պաշտոնապես նախնական հայտ է ներկայացրել 2027 թվականին Հայաստանում ֆրանկոֆոնիան խաղեր հյուրընկալելու համար։ Այսքանն էինք առանձնացրել այս ժամի համար, հետևեք մեզ, միացեք Facebook-յան մեր սոցիալական հարթակներին, չմոռանաք Telegram-յան ալիքն եւ հետևեք մեր YouTube-յան ալիքներին, վերջին լուրերը իմացեք առաջինը։ Տաղավարում ձեզ համար աշխատել Գոհար Հայրապետյանը, եթերը կշարունակեն իմ գործընկերները։